Տեսարանա կընկնեք, ուրեմն կատվիկեր է բարես, այս շունիկը տեսել այս ձերս, հետևիցս մանագալի, ստիպված բացեցի տվեցի իրան, հիմա էլի աղուզում, հիմա չգիտեմ ինչ անեմ, էլի տամ, էլի չտամ, բան չեմ հասկանում, ժողովուրդ, սենց մազալու սիտուացիաներ մենակ իմ հետ կարա լինի, հետևիցս մանգալով եկավ, պարզում ինքը տոպրակը ճանաչում է, պատկերացնում եք, Այդպես, սենց իմ առավոտը սկսվեց, բարի լույս բոլորին, եկավ, գնացին, իրա տիրոջ հետ, տեր ուներ, նենց չէր, որ անտեր էր, ինչպես արդեն իսմա գիտեք, Իտալիայում չկան անտեր կենթանիներ, հատկապես շներ, կան մի քանի կատուներ, բայց իրանք անտեր չեն, Այստեղ ուրեմն սենց բան կա, ամեն շենք, կոնդոմինիում, հա, համատիրություն, իրավունք ունի իր բակում, իր շենքի բակում, որտեղ որ իրա բակն է, տեղադրել բունիկ, հա, այսպես ասեմ, եւ պահի կատուներ։ Դրա համար պետք է թույլատվություն ունենան թաղապետարանից, որ այս ինչ տեղում կան կենթանիները գրանցվեն, ենթադրում եմ բոլոր վակցինացիաները անցնեն, և այդ մարդիկ պատասխանատու են, որ նրանց կերակրեն, բժշկական ծախսեր հոգան և այլն, դուք չեք տեսնի այդ կենթանիներին ամեն տեղ զբոսնելուց գնալ աղբար, կղ դա բացառվում է, իրանք իսկապես այդ իրանց տունիկի մոտել հենց այդենց մնում են, ու իրանց այդեղ կերակրում են, իրանք այդ այդեղ ապրում են, մինչև իրենց կյանքի վերջ, այստեղ շատ շենքերի կողքերում կնկատեք նման բան, իսկ շուն չկա, շուն ընդհանրապես չկա Այդ դրա մասին է ուզում պատմեի, ժողովուրդ, իմանաք ուրեմ գնում, երեխաներին բերել եմ թողել եմ, հիմա սպասում եմ, որ դառնա ժամը 10-ը, պետք է գնամ հին տունը, ուրեմն պետք է անջատեն գազը, որտեղ դե մեր անունով չէ, այդ կոնտրակտը, հիմա պետք է դա անջատեն, ես պետք է լինեմ ներկա, կամ ես կամ ամուսինս, որևէ մեկս, պետք է լինենք ներկա, որ ինքը վերցնելու է տվյալները, Եվ ընդհանրապես փակելու է, հիմա պետք է գնամ, 10-ից 12-ն են տվել, այսինքն ես ընդեղ պետք է 2 ժամ կանգնեմ, որպեսզի այդ մարդը գա, վերջապես անջատի, որ վերջապես դրանից էլ վերջանանք, ժողովուրդ ջան, ու վերջ, թե չէ մենք միջև հիմա հələ վճարում ենք այդ տան գազի համար, լույսի համար, չգիտեմ, ինչ-որ նման բաներ, այդպես որ այսօր դրանով եմ սպառված Ընդհանրապես ես ձեզ ասեմ իհարկե, երբ որ այստեղ ինչ-որ գործողություններ ես կատարում, վարձում ես, գնում ես, տարբեր նմանատիպ բաներ ես անում, իսկապես զգում ես Իտալիայի, այն որ ամեն տեղ ասում են բյուրոկրատիան չափազանց շատ է, այ իսկապես քո վրա դու զգում ես, թե այդ ինչ է, ժողովուրդ շատ վախենալու է Երնեք եմ տալիս մեր Հայաստանի բոլոր ծառայություններին, որոնք ռոպեական, հոյակապ, բանիմաց մարդկանցով տեղի է ունենում։ Այստեղ ցավոք սրտի դա շատ հետ ընկած վիճակում է, ժողովուրդ ջան, ցանկացած ծառայություն, թեկուզ ինտերնետ ունենալ, թեկուզ ամեն ինչը բավականին սենց ծանրանում է, գիտեք, հասարակ բաները դառնում են ինչ-որ ծանր բաներ, այնպես, որ իսկապես ճիշտ են խոսում, իսկապես բյուրոկրատիան շատ աստեղ, բայց էտա չենք բողոքում, ուղղակի փորձում ենք ապրել ստեղի օրենքներով, գնում եմ դեպի հին տուն և սպասեմ հույսով, որ մասնագետը շուտ կգա, որպեսզի անջատի, ոյ, ընկերներ, հուսով եմ շուտ կգա, որտեղ շատ ցուրտ է, եթե գալուրին եք Ֆլորենցիա, իմացեք, որ ցուրտ է, առավոտը 4-ից 6 աստիճան է, երեկոյան նույնպես, ցերեկը մի քիչ տաքանում է, 17 աստիճան, բայց մի վստահեք դրան, ընկերներ, այստեղ մարմարի արտադրություն է, քարի ավելի ճիշտ, տարբեր աշխատանքներ են անում, այնպես որ գնում եմ այնտեղ, պատրաստված կգաք, եթե գաք Ֆլորենցիա, չմրսեք, չհիվանդանաք ժողովուրդ ջան, որպես ձեր հանգիստը չփչանա, ժողովուրդ,
կինոն շարունակվում է, եկա ստեղ, սպասեցի 2 ժամ, որ պետք է գա մասնագետը, որը պետք է վերցնի տվյալները այդ հաշվիչի վրայից, ինձ էլ ներկայացնի եւ անջատի գազը։ Ժողովուրդ ինքը չեկավ։ Ինքը ուղղակի չեկավ։ Ես 2 ժամ սպասեցի, ինքը չեկավ։ Զանգում եմ ասում ժողովուրդ, ես շատ բան ունեմ այլ, ես չեմ կարող կանգնեմ 2 ժամ փողոցում եւ ինքը չգա։ Ինչ պետք է անեմ, ասեցին մենք կգրանցենք, որ ինքը չի եկել եւ մենք կրկին ձեզ կտանք օր։ Դուք պատկերացնում եք ժողովուրդ։ Այս սենց է ստեղ, այս սենց է։ Խայտարակ բան է ժողովուրդ։ Սենց կարող է գաս կանգնես, այդ մարդը չգա ու դու գնա ինչ ուզում ես արա։ Տունը հիմա կտան նորից վարձով եւ մենք կսկսենք վճարել այդ մարդկանց համար, որտեվ մեր անունով է գազը։ Ապշեցուցիչ է ժողովուրդ այդ ամեն ինչը։ Իրոք այդ երևի ամենամեծ թերությունն է, ինչ շատերը հարցնում են Իտալիայի ամենամեծ թերությունը որն է, ես ձեզ ասեմ սա է, որ իրանք ցանկություն չունեն աշխատեն, ցանկություն չունեն ձեզ տեղեկացնեն, որ չեն գալու կամ ինչ-որ բան փոխվել է, այ եթե մտադրություն ունեք այստեղ գաք ապրել, միշտ դա հիշեք, որտեվ դա անընդհատ է, դա մի անգամ չի, 2 անգամ չի, 3 անգամ չի, դա միշտ տեղի ունեցող իրավիճակ է։ Ահա որ գնամ տուն։ Իզուր տեղը կանգնեցի 2 ժամ փողոցում, կարայի իմ գործերը վերջացնեի, բայց ոչինչ, գնանք տուն, ճաշ չկա, գնանք տուն ժողովուրդ ջան։ Որոշեցի զբոսնելով գնամ միջև տուն, ճանապարհին մտնեմ խանութ, հագուստի, ուզում եմ աղջիկներին ինչ-որ մի բան նայեմ, ու գիտեք ինչ եմ արձանագրել ինձ համար, այնքան հետաքրքիր է, ինչ սկսել եմ վարել վլոգը, ես ավելի մաքուր հայերենով եմ խոսում։ Շատ հետաքրքիր փաստ է եւ շատ հաճելի, որտեվ ես անընդհատ ինքս ինձ ուղղում եմ եւ մտքումս անընդհատ փորձում եմ ճիշտ կորեկտ բառեր գտնել, որ ռուսերեն բառեր չօգտագործեմ, քանի որ ինձ թվում է մեր ամբողջ ազգաբնակչության մոտ կա այդ խնդիրը։ Կան իհարկե մարդիկ, որոնք խոսում են փայլուն իդեալական հայերենով, բայց ամեն դեպքում ես շատ հազվադեպ եմ դա տեսել։ Մեծամասնությունը խոսալու ընթացքում օգտագործում է, այսպես ասենք, պարազիտ բառեր, հա, որոնք հիմնականում вообще եւ այլն, նմանատիպ ռուսերեն բառեր են անընդհատ խոսակցության մեջ մտցնում, պլինտուս, փոխանակ ասենք շրիշակ, կամ շատ բառեր ենք օգտագործում, որը չի սիրունացնում մեր լեզուն։ Իրականում ես ինքս ին վրա վիդեո նկարելուց նկատեցի, որ ես էլ եմ այդ բառերը օգտագործում եւ անընդհատ միջև խոսում եմ, մի քանի անգամ մտածում եմ, որ հիշեմ դրան փոխարինող հայերեն բառը, որտեղ մենք արդեն սկսել ենք ուղղակի չօգտագործել այդ բառերը։ Ինչը շատ տխուր է, ասեմ ձեզ, որտեղ մեր լեզուն շատ գեղեցիկ է։ Եթե խոսում ես ճիշտ հայերենով, այլ ոչ թե ռուսերեն, անգլերեն, չգիտեմ ինչ բառեր ավելացնելով, չգիտեմ կհամաձայնվեք ինձ հետ թե ոչ, բայց ես իմ վրա այդ փոփոխությունը շատ լավ զգում եմ արդեն, որ ես մի քանի ամսվա մեջ իմ հայերենի խոսալու մակարդակը շատ բարձրացել է ու շատ ուրախացնող փաստ է, ասեցի ձեզ հետ կիսվեմ ձեռքբերումներովս, վլոգ վարելու առաջին ձեռքբերումս դա էր փաստորեն, ավելի լավ հայերեն խոսել, ժողովուրդ ջան։ Կիսվեք դուք ինչ կարծիք ունեք դրա մասին եւ արդյոք դուք խոսում եք իդեալական մաքուր հայերենով եւ առանց որոշակի բառեր ավելացնելու, թե ոչ, թե միայն ես եմ այդպիսին եղել։ Այստեղ հիմնական է ամբողջը առանձնատներ են, վիլլաներ են, շատ հանգիստ թաղամասա, մեկ-մեկ նույնիսկ տխուր, որտեղ մարդ չկա, շատ անգամ լինում ամենակ ես եմ, բայց այսօր լավ է, որ էլի մարդիկ կան, մենակ ես չեմ, կատվիսկերը գրկած գնում եմ, ճանապարհին մի հատ էլ շունիկ եկավ, երևի սա ուժեղ հոտ ունի,
Եվ իրանք զգում են այս հոտը։ Այսինքն կերակրելով գնում եմ ժողովուրդ ջան։ Ինձ թվում է մինչև հասնեմ տուն, էլ մի շայն ուտելու բան չի մնալու։ Բաժանելով կհասնեմ, ստիպված պետք է գնամ նորը առնեմ։ Բա, այդպես։ Հետաքրքիր օր ունեց այսօր ընկերներ։ Կհանդիպենք ավելի ուշ։ Ընկերներ, մտել էի այսօր մի քանի խանութ մեր կողքի։ Այսպիսի բրենդ ունենք, հագուստ է, ես հիմնական երեխաների համար եմ այստեղից գնում, շատ մատչելի գներով, կոչվում է տակո, ինչքան ես հասկացա գերմանական խանութ է, գնեցի ուջուրներին կրկին մի քանի բան, որտեղ մանկապարտեզ այցելելուց ես ձեզ կարող եմ ասել, ես ամեն անգամ ինչ-որ բան դեն եմ նետում, որտեղ ընենց լաքաներով են իրան գալի, որ ես չեմ կարողանում ոչ մի կերպ դա լվանամ։ Սա դուրս եկավ 5,99 ցենտեր դառը զեղչով, սա վերցրեցի և վերցրեցի երկու հատ այս նույն, ինձ շատ դուր եկավ, սա թիթիզա, իմ աղջիկներն է երկուսն է թիթիզ են, ինձ դուր եկավ այս սվիտր չի, հուդի, հա, երևի չգիտեմ ոնց կլինի, այս սրանք շատ ինձ դուր եկավ, սա վիլուրա, սրանց արժեքը 12,99 է, երկուսին էլ գնեցի, որ իրար հետ չկռվեն, որտեղ իրանք շոյերի համար են կռվում, ամեն ինչի համար կռվում են, դե համար ես ստիպված եմ ամեն ինչ առնել նույնը, համարյա նույնը, սա ինձ շատ դուր եկավ, ես սա վերցրեցի ընկերներ, այսօր պատրաստում եմ խնձորով խմորեղեն, որտեղ ինձ մոտ մի քանի խնձոր էր մնացել նախորդ գնումներից եւ արդեն սկսում էր մքանալ, ես որոշեցի մի բան պատրաստել, իրար հետ պատրաստենք, համը ձեզ ցույց կտամ, այստեղ ինձ մոտ ալուր է, բաղադրատոմս ինչպես միշտ կթողնեմ նկարագրության մեջ, ունեմ ռիկոտա, մանրամասն ներկայացված կլինի այնտեղ, ռիկոտա ընկերներ, ունեմ կաթ, ավելացնում եմ 2 ձու, այս ամենը խառնում եմ միասին, կարող ենք որևէ գտալի կամ պատարագաղի օգնությամբ, կարող ենք և միքսերով։ Ես կանեմ միքսերով և կմոտենամ ձեզ մի քիչ ավելի ուշ։ Ստացված զանգվածին ավելացնում եմ շաքարավազ, ավելացնում եմ խմորիչ, ճիշտ ասել խմորիչ ժողովուրդ, թե թխվածքի փոշի, թե թխուկի փոշի, այ չգիտեմ, մի հատ ինձ հուշ եկել է։ Այստեղ ունեմ վանիլի էքստրակտ, մի փոքր ավելացնեմ, կրկին ամեն ինչը խառնեմ իրար հետ։ Այսպիսով ընկերներ, խառնեցի զանգվածը, այսպիսի խմոր է ստացվում, այստեղ ունեմ 3 հատ ոչ մեծ կտրատած խնձոր, որի վրա մի փոքրիկ լիմոնի հյութ եմ արել, որպեսզի գույնը չփոխի, ավելացնում եմ մեջը, լավ խառնում եմ, ավելացնում եմ ձեթ, որպեսզի հեշտ անջատվի մեր տարայից, մեր ֆորմայից, դա թույլ կտա ավելի հեշտ անջատվել խմորեղենին, տարայից և չկպնել։ Ավելացնում եմ զանգվածը այստեղ, այսպես անլավ տարածում եմ նրան ամբողջ ֆորմայով մեկ և գեղեցկության համար կարող ենք վրայից էլ խնձոր կտրատել և գեղեցիկ դասավորել։ Վերցնեմ
մեկ խնձոր, տեսնենք որևէ մեկը սրանցից վերցնեմ, կեղևազրկեմ այն, կարող եք, եթե կեղև սիրում եք, թողնեք նույնիսկ կեղևով, բայց ինձ թվում է այստես ավելի լավ է։ Եվ կկտրատեմ այսպիսի բարակ շերտերով։ Իդեպ մոռացա ավելացնեմ, որ ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ առաջ բոլորիդ, որ դիտում եք հոլովակները եւ շատ ջերմ կոմենտարիաներ եք թողնում, ինչպես նաեւ ուզում եմ առանձին շնորհակալություն ասեմ մարդկանց, ովքեր եթե ես հայերեն որևէ բառը չեմ կարողam հիշեմ, կամ սխալ եմ ասում, ինձ միշտ ուղղորդում են, չեն զլանում, գրում են ճիշտ տարբերակը, շնորհակալ եմ իրոք բոլորիցդ։ Ինձ թվում է բոլոր նրանց համար, ովքեր որոշում են վլոգ վարեն, բլոգ բացել, ինձ թվում է շատ կարևոր է դիտորդի աջակցությունը եւ զգա, որ իր արած աշխատանքը, որտեղ իսկապես սա բավականին մեծ աշխատանք է նկարահանել, մոնտաժել եւ այլն, որ դիմացինին սա հարկավոր է։ Այսպիսով ընկերներ, ուզում եմ մի փոքրիկ վրայից շաքարավազ ավելացնել եւ վերջ։ Վրայից ուզում եմ ավելացնեմ շագանակագույն շաքարավազ, մի փոքր դարչին, եւ պոպոկ, այսպիսի կտորներով մեծ չեմ մանրացնի։ Միայն այս հատվածում եմ ուզում ավելացնեմ, որպես դեկորացիա, ինչպես նաև համ։ Այսպես ընկերներ, ջեռոցը նախապես տաքացրել եմ 180 աստիճան, ուղարկում եմ երևի մոտ 40 րոպեով, ամեն դեպքում փայտիկով պետք է ստուգենք։ Արդեն սկսում եմ բարձրանալ մեր խմորեղենը ընկերներ, սպասենք։ Ընկերներ ջան, արդեն տորտը պատրաստ է, բայց շատ տաք է, հիմա ես նրան ձեռք չեմ տա, բայց ես ցույց կտամ ինչպես ակաստացվել, հիմա գնում եմ փոքրիկներից բերեմ, հենց որ գամ ենթադրում եմ արդեն սառած կլինի և կտեղափոխեմ ափսեի մեջ, ընկերներ տեղափոխեցի ափսեի մեջ, այսպիսի տեսք ունի։ Կտրված վիճակում այսպիսին է ներսից, շատ փափուկ, խոր կտամ դուք պատրաստեք։